հարգ վճառելու համար այժմ հարկավոր է միայն ինտերնետ եւ բանկային քարտ։ Պեկը ներդրել է նոր գործիք, միเอվ նույն հարթակում արդեն հնարավոր է եւ հաշվետվություն ներկայացնել եւ հարգային պարտավորություններ կատարել։ Ներկա համաճարակի իրավիճակում ներդրված համակարգը հնարավորություն է տալիս տնտեսվարողներին եւ ֆիզիկական անձանց իրենց պարտավորություններ կատարել մեկ կետից ֆայլ օնլայն համակարգի միջոցով բացի ժամանակի ու միջոցների խնայումից նոր համակարգը նաև նվազագույնի է հասցնում սխալվելու հնարավորությունը նախքինում տնտեսվարողները բանկային միջոցով եւ կատարում էին վճարումներ լինում էին դեպքեր երբ բանկում մուտքագրվում կա են կազմակերպության նույնականացման սխալ տվյալներ, ինչը ներկայիս համակարգը բացառում է։ Վճառումը կարելի է իրականացնել ցանկացած ժամի IT նորարարությունն առաջին փորձարկողներից է 15 տարի Այստեղից էլեկտրոնային վճարման կարքավարումներ ընտրել։ Լրացնում ենք անրաժեշտ բոլոր դաշտերը։ Ճիշտ լրացնելու դեպքում խնդիրներ չեն առաջանում, բայց եթե վճարումը կատարելիս խոչընդոտներ լինեն, ֆայլը օնլայնում կազմակերպությանը հաղորդագրություն կգա։ Հիմա էլեկտրոնային փոստի միջոցով կարող ենք ստուգել, որ վճարումը կատարվել է հաջողությամբ՝ մեզ եկած նամակի միջոցով վճարումները կատարում են ակնթարթորեն, բայց պարտավորությունները բանկի կողմից ցանձապետական հաշիվներին փոխանցվում են մեկ աշխատանքային օրվա ընթացքում։ Քանի որ կորոնավիրուսը դեռ չինահանջում պետեկամուտների կոմիտեն մեկ այլ ցուցիքել է, է ստեղծել։ Շուտով նույն հարցակում բանկային քարտից բացի վճարումներ հնարավոր կլինի կատարել նաև բանկային հաշիվներից։ Մուշագի Սախանյան, լուրեր։